Նախորդ շաբաթ X-Factor-ում ձեր քվեարկության արդյունքում վտանգավոր գոտում հայտնվեցին Ասիա Բողոսյանը, Գյուրջինյանի Միակ մասնակիցը և Լենա Ղազարյանը Անդրեի թիմից։ Գործ այդպես էլ ծրարին չհասավ։ Սա հայաստանյան X-Factor-ն է, այստեղ ամեն ինչ հնարավոր է։ Նախքան ծրարը բացելը կայացնում եք ձեր որոշումը և ուզում եք լքել նախորդը։ Այս շաբաթ X-Factor-ում պայքարը շարունակում են Անդրեն և Գարիկը, անցնելով ժամանակից և ժամանակին ընթերաչ։ Հայաստանյան X-Factor, սա ձեր շոուն է։ Հայաստանյան X-Factor, դիմավորեք, հաղորդավար Արամ Մպետրի։ Բարի գալուստ համահայկական ամենաշքեղ երաժշտական հեռուստաշոու, բարի գալուստ X-Factor! Ես հիշեցնեմ բոլորին, բոլոր հեռուստադիտողներին, որ պայքարում են Անդրեն և Գարիկը, մնացել են միմիայն նրանց մասնակիցները, 3-2 է հաշիվը օգուտ Գարիկի։ Տեսնենք, թե ինչ կլինի այսօր, մնացել են տղամարդիկ, պայքարում են տղամարդիկ, բայց ում են պետք տղամարդիկ առանց կանանց։ Դիմավորեք մեր ժյուրի անդամներին։ Նաիրա Գյուրջինյան, Գարիկ Պապոյան, Գիսան Էփալյան, Անդրե։ Գարիկ Պապոյան, Նաիրա Գյուրջինյան, Գիսան Էփալյան և Անդրե։ Շնորհակալություն ձեզ, որ այսօր եկաք, խնդրում եմ զբաղեցրեք ձեր տեղերը։ Հեն ինչ ես եվս մեկ անգամ հիշեցնեմ, որ հաշիվն է 2 օգուտ Գարիկի, սակայն շատ շուտով կլինեն փոփոխություններ Անդրե և Գարիկի թիմում, ինչ փոփոխություններ, մենք դրա մասին կխոսենք քիչ հետո, այժմ հարց ժյուրին, ինչ են նրանք կարծում, ով էր այսօրվա ամենաթույլ մասնակից, աճիշտ անցած շաբաթվա ամենաթույլ մասնակիցը, սկսենք Գիսան Էփալյանից։ Իմ կարծիքով կատարողականի առումով և այն առումով, որ իր ժանրի մեջ չէր, Եվ գումարվեցին դրան օբյեկտիվ պատճառներ, որ իրենց կախված չէին, փորձերի քիչ լինելը և այլն, կատարողական առումով Արմենը։ Իսկ ինչ վերաբերվում է ոճաբանական հարցին, ապա ինձ համար թույլ էր Գևորգը, որովհետև ոչ Կոմիտասը ինձ համոզեց և ոչ էլ Գարիկի հետ ընտրած իր Լուսին երգը։ Շնորհակալություն Գիսանեին, ծափահարենք նրան։ Նաիրա Լորիկովնա։ Ես կասեմ, որ էմոցիաները էմոցիաներով, որը շատ ժամանակ մեզ համերգ է ժամանակ տանում է ինչ-որ մի տեղ, բայց զուտ կատարողականը, վոկալի մասին է խոսքը գնում, այս համերգին իհարկե թույլ էր Արմենը, դրա համար ես Արմենի անունը գտամ։ Շնորհակալություն։ Անդրե, խնդրեմ։ Ես այսօր վտանգավոր գոտում ոչ մեկին էլ չեմ տեսնում, քանի որ ինձ համար արդեն իսկ մեր 5 մասնակիցներն էլ ամեն մեկը յուրովի իր տեսակով հաղթող է և ֆինալիստ է։ Այդ իսկ պատճառով վտանգավոր գոտում կարող է լինել 5-ից մեկը։ Չեմ կարող կանխատեսել, որտեվ օրինակ անցած ինչ էի կանխատեսում Լենա Ղազարյանի վտանգավոր գոտում գտնվելը։ Այնպես որ ես չունեմ կարծիք։ Այո, պաս։ Պաս, օքեյ, շնորհակալություն։
Garik, tu asa. Ես կհասկանամ, եթե վտանգավոր գոտում գտնվող մասնակիցը լինի իմ թիմից մասնակից, որովհետև մենք անցած համերգ եւ անցած թեման տանուլ տվեցինք, կարելի ասել։ Չկարողացանք այդքան լավ ներկայանանք, մենակ կիմն էր, որ մի քիչ բարձր պահեց մեր թիմի պատիվը, բայց մնացած տղեկն էլ շատ-շատ աշխատեցին, ուղղակի այդքան մերը չէր չստացվեց։ Ինձ թվում է իմ տղաներից ինչ-որ մեկը կգրնի վտանգավոր գոտում։ Շնորհակալություն Դենիս Հեռուստադիտող, սա ժյուրիի կարծիքն էր, ասեմ, որ դուք եք կատարելու ընտրությունը այսօրվա եւ մնացած բոլոր օրերի, այժմ ինձ թվում է ժամանակն է բեմ կանչել մեր մասնակիցներին։ Դե ինչ, առաջին թող բեմ գա աղջիկների խումբը։ Դե ինչ կրկին եկավ այս դաժան օրը։ Դաժանա չէ այսօր իրականում։ Չկա ձեր մեջ մի մարդ, որը տիկին այսայի նման մեծ աղոթքի գտնվի, ասի ես դուրս եմ գալիս նախագծից։ Չնախազնեք, ինչի՞ բայց։ Ու ասի ես հասկացել եմ, որ վերջ, ես իմ միսիան կատարել։ Չկա, Գևոր, այդքան բաները լսեցիր նոր, որ ասում ես ժյուրին։ Կարող ասենք որոշես, ասես ես դուրս եմ գալիս ինքնակամ, շնորհակալություն, մասնակցանում, ես ավելավ գնամ մասնակցեմ քաղաքապետի ընտրություններին։ Չկա տենց մա։ Իհարկե ոչ։ Իհարկե ոչ։ Հասկացա, փոխանցիր, խնդրում եմ Արմենին։ Արմեն, նկատել ես թե չէ, բավականին շատ են քո պլակատները դահլիճում, դու ես նկարում տալիս երեխեքին։ Դու ինչ ես ընդհանրապես միշտ խոսափողից հեռու խոսում։ Առաջարկում դրանով խոսես, որ լսվի քո ձայնը։ Լավ։ Ասում եմ, դու ես նկարել տվել երեխաներին։ Չէ։ Իսկ այստեղի չէ Երևան։ Դա բարձացեք, խնդրում եմ, թող տեսնի մի հատ իր ձեռագիրը այդ պլակատների վրա։ Օ՜։ Մերսի բոլոր նրանց, ովքեր բարձել են իրենց ձեռքերը այդպես։ Շնորհակալություն, լավ, փոխանցիր Մարիանային։ Մարիանա ջան, քո մոտ ընդհանրը մի հատ պլակատ է դահլիճում, ինչի՞։ Ձու։ Իմը մի հատ է, զատո շատ լավն է։ No comment, ինչպես ասում են։ Փոխանցիր Լենային։ Շատ գեղեցիկ զգես տեսակել այսօր։ Շնորհակալություն։ Անցյալ շաբաթ վտանգավոր խմբում քո հայտնվելը քեզ մոտ ինչ-որ հոգեկան տրավմաներ առաջացրեց։ Ոչ, ուղղակի որոշել եմ, որ պետք է այս համերգին ավելի լավ պատրաստվեմ։ Բայց մինչև այդ համերգին պատրաստվելը մի հատ էս ամփոփում ենք դրա համար։ Ու ընդհանրապես չմտածեցիր այդ հարցի շուրջ, ինչի՞ օրինակ դու հատնվեցիր վտանգավոր։ Ամեն ինչ շատ անսպասելի է լինում այս նախագծում, որովհետև մենք բոլորս նախև առաջ ուժեղ ենք եւ չգիտեմ, չեմ կարող ասել, ինձ համար էլի անսպասելի չի լինի, եթե ես նորից ընկնեմ վտանգավոր գոտում։ Հասկացա, շնորհակալություն։ Պատրաստ ես մի խոսքով բարդություններին։ Քեզ երևի թե կտամ ամենաբարդ հարցը կին, բայց կփորձես երևի թե պատասխանել։ Ինչ ես գլխով անում։ Մի հատ հավաքի քեզ։ Ինչ ես կարծում, ով է այսօր լքելու նախագիծը։ Այդ հարցին իրոք չեմ կարող պատասխանել։ Մի սկսի ինձ։ Չեմ կծեծեմ։ Զակուլիս եմ։ Փորձիր, խնդրում եմ, փորձիր, ուժեր այդ հավաքիր, մեկը հեսա, մեկը դուրս է գալու, ոչ մեկ քեզնից չի նեղանա։ Ինչ ես կարծում, դու ով է լքելու նախագիծը։ Եթե չես ուզում կրվի առիթ դառնաս, ինչ-որ մեկը քեզնից նեղանա, ուղղակի դուր քո անունը։ Ես։ Դու։ Դուք լսեցիք այդ ամենը։ Սա ձեր կարծիքներն էին։ Իսկ այժմ ժամանակն է եկել, երբ ես պետք է ասեմ այն մարդու անունը, ով անցնում է հաջորդ փուլ։
Հետաքրքիր սենց փոփոխություններ են տեղի ունենում X Factor նախագծում, մարդ ով գտնվում է վտանգավոր գոտում, հնարավոր է հավաքի ամենաբարձր ձայները եւ հակառակը։ Լենա Ղազարյան։ Այս պահին Անդրեն արջևում է։ Անցնում ենք առաջ հաջորդ մասնակիցը, ով անցնում է հաջորդ փուլ։ Արական սերի ներկայացուցիչ։ Արական սերի ներկայացուցիչը դժվար Մարիաննան լինի։ Դժվար։ Օքեյ։ Արական սերի ներկայացուցիչ Մարիաննան չի, դա արդեն ճշտեցինք։ Արմեն Եդիգարյան։ Շնորհավորում եմ Արմեն։ Միկրոֆոնի մեջ Արմեն։ Կիմ Մարիաննա եւ Գևորգ։ Ձեզանից երկու հոգին գտնվում են վտանգավոր գոտում, ճիշտ կլիներ աղջկան ճանապարելը։ Չէ՞։ Նա՞ս հետաքրքիր ասեցիր ես։ Ես ուղղակի սենց ստիպում եի քեզ, որ դու ասեր, որ ավելի ինտրիգ լիներ։ Ինչ ես կարծում, դու հիմա կաս վտանգավոր գոտում, թե չէ։ Այո, ապրես, դու սխալվում ես, Կիմ Գրիգորյան։ Իմ ձեռքերում է մոգական ծրարը, որի մեջ գրված է ձեր սելերուստալիտող քվեարկության արդյունքները։ Այսօր կամ Գևորգը կամ Մարիաննան կլքեն նախագիծը։ Ուղղակի տենց փորձելու համար եկեք հասկանանք հանդիսատեսը ավելի շատ ում է երկրպագում։ Գևորգ։ Անունով Գևորգ։ Շնորհակալություն։ Մարիաննա։ Դա արդեն մոտավորապես պարզ էր։ Օքեյ, ես բացում եմ ծրարը։ Մի քիչ այդ կանգնեմ։ Այնպես հետաքրքիր է քվեարկում մեկ-մեկ հեռուստադիտողը, որ զարմանում ես ուղղակի։ Չէի սպասում նման բան։ Ինչ թե ես որ ասեմ նրա անունը, բոլորդ կզարմանաք։ Բացեմ։ Բայց այսօր հանդիսատեսից հասկացանք, իհարկե դրանից չի կարելի ինչ-որ հետևություններ անել, բայց սիրելի հեռուստադիտող, ես կարդում եմ ձեր քվեարկության արդյունքը։ Այսօր նախագիծը լքում է Գևորգ Հարությունյանը։ Ուխով։ Ավելի ուժեղ ընտրում եմ։ Դե ինչ այսօր նախագիծը ներկում է Գևորգ Հարությունյանը եւ մեր նախագծի պայմանները հետեւյալն են։ Նա պետք է կատարի իր վերջին երգը՝ Ծափահարություններ։ Գևորգ Հարությունյան։ Thank you.
about all the things that you said was hard to get. What about feeling fields? Is there a time? What about all the things that you said was yours and mine? Did you ever stop to notice all the blemishes before? Did you ever stop to notice the crying and the weeping shout? Գևոր Քարությունյան!
Եվ իհարկե շնորհակալություն Քրիստինե Հովակիմյանի սանուին, ապրեք երեխաներ։ Դե ինչ, Գևորգ, սա քո մրցութային վերջին կատարումն էր, բայց ես հուսով եմ դու կշարունակես այս ասպարեզով դեպ քայլել առաջ, առաջ եւ առաջ, եւ հիմա ժամանակն է, որպեսզի դու վերցնես խոսափողը քո ձեռքը եւ ասես քո սրտի ուզածը քո հանդիսատեսին։ Խնդրեմ։ Գևորգ Հարությունյան։ Իրոք շատ անսպասելի էր, շատ սպասելի էր։ Ես անչափ ուրախ եմ, որ այս ծրագրում այսքան ձեռքբերումներ ունեցա, որ այսքան առաջ գնացի։ Ես անչափ շնորհակալ եմ մարդկանց, ովքեր իրենց ձայնը տվել են ինձ, հավատացել են, խնդրում եմ բոլորին չտխել, որովհետև ես տխուր չեմ։ Ես շնորհակալություն եմ հայտնում Շանթի ողջ անձնակազմին, որ իրենց, բացի նրանից, որ իրենց աշխատանքն էին անում, անում էին դա մեծ սիրով, ամենակարևորը ինձ համար դա էր։ Եվ ամենամեծ շնորհակալությունը Գարիկին, որ ես իր թիմում եմ ու ես այսքան աշխատեցի իր հետ։ Շատ շնորհակալություն բոլորին, Շնորհակալություն նաև քեզ, դու լցրեցիր X-Factor-ը քո ուրույն ոճով եւ տրամադրությամբ, բոլորը արդեն հուզված են, այսպես դու էմոցիոնալ մարդ ես, դա նկատել է մեր հանդիսատեսը, նայեք, իսկ դες ու շատ լացում են հիմա։ Մի լացեք, ես մարդը բրծավ, հիմա հանգիստ կար արդեն։ Շնորհավորում եմ քեզ, որ մասնակցեցիր այս նախագծում, շնորհակալություն եմ քեզ հայտնում, ես իմ կողմից մաղթում եմ, որպեսզի դու շարունակես քո ուրույն ոճով, որտեղ քո ձայնային տեմբրը յուրահատուկ է եւ յուրօրինակ եւ շատ սիրվում է բոլորի կողմից։ Շնորհակալություն քեզ։ Եվան Կարությունյան։ Շնորհակալություն։ X-Factor հեռուստաշոուն է Շանթի եթերում, դուք դիտում եք 9-րդ գալահամերգը, եւս մեկ անգամ ուզում եմ բոլորին հիշեցնել քվեարկության ձևը, ոնց պետք է քվեարկենք, որպեսզի ամեն ինչ ճիշտ լինի։ Դուք ծափարեք, իսկ ես ասեմ այդ երկար տեքստը։ Վճային բոլոր օպերատորների բաժանորդները կարող են հաղորդագրություն ուղարկել 10:55 կարճամարին, նշելով իրենց նախընտրած մասնակցի համարը։ Քաղաքային թվայնացված ցանցի Beeline եւ Vivacell-ի բաժանորդները կարող են զանգահարել 09707070 հեռախոսահամարին։ Ինչպես նաև այցելել Շանթ հեռուստաընկերության պաշտոնական կայք Edge եւ քվեարկել online, դիտել online հաղորդումը եւ բերնել ձեզ իրաց մասնակիցների երկերը։ Յուրաքանչյուր հեռախոսը համարից ընդունվելու է ընդամենը 1 քվե, 1 մասնակցի օգտին։ Շնորհակալություն։ Դե ինչ, մենք սկսում ենք մեր գալահամերգը, այսօրվա մեր համերգը էլի թեմատիկ է, որովհետև մեր մասնակիցները նվիրելու են իրենց իրաց երգերը, իրենց հարազատներին եւ բարեկամներին։ Մեկ երգը կնվիրեն իրենք, մյուս երգը կնվիրի ժյուրի անդամը։ Շնորհակալություն, սկսենք մեր գալահամերգը եւ առաջինը համերգը բացում է Գարիկը, խնդրեմ։ Մեր համերգի բացումը այսօր կանի էլի իմ մասնակիցներից մեկը, ով հնարավոր է հայտնվել վտանգավոր գոտում, բայց հիմա ունի շանս այդ ամեն ինչը շտկելու։ Արմեն Եդիգարյան։ Song 2 երգը ես նվիրում եմ իմ խմբին։ Այդ երգը rock and roll-ի մասին է, ասելով որ երբես զգում եմ heavy metal-ը, ինձ պետք չեն ոչ նարկոտիկներ, ոչ ալկոհոլ, ու իրոք շատ ճիշտ է, երաժշտությունը ամենալավ նարկոտիկն ու ամեն ինչն է։ Օրինակ խմբի ռիթ գիտարիստը Ալբերտ Աոնը իմ մանկության ընկերն է։ Մենք իր հետ մեծացել ենք Beatles-ի հետ, ու ինչ կարող է լինել Beatles լսող երեխեքի համար, էլի երազանք ունենալ խումբ, ու մենք նպատակ էր դարձել մեզ համար, մենք ժամանակի ընթացքում ծանոթացանք խմբի մյուս անդամների հետ, ավակեցինք խումբը ու մինչև հիմա գործում ենք, մենք ուզեցել ենք մեզ տեսնենք Beatles-ի անդամների մեջ, թեկուս ֆիզիոնոմիայով ինձ միշտ նմանացնում էին George Harrison-ին, խմբում իմ ունեցած դերով ես սոլո գիտար եմ նվագում, ես իմ մանկական երազանքներ, որը զգում եմ, որ շատ շուտով վիկատար կասվեն։ Շատ նորմալ եմ վերաբերվում տղեկ այս բացակայությանը, քանի որ լիարժեք բացակայություն չէ, իրանք էլ, ինչպես գիտեք, եկել են, օգնել են ինձ համերների ընթացքում։ Այս հաջորդ երգը իրոք շատ հոգի առազատ է, առաջին անգամ չէ լսել ծանոթ երգը հենց թեմայով, նոր ասեցի, այդ heavy metal-ի մասին մամ, ու հուսով եմ ու ինչ-որտեղ նաև վստահ եմ, որ շատ լավ կստացվի այս անգամ։ Անցած գալաների կորած Արմենը վերադառնում է։ Արմեն Եդիգարյան։
Armenie Digarian. Apres, ոնց որ հետ բերեց իր անցյալ շաբաթը։ Լսենք ժյուրին, Կիսա Նեպալյան։ Արմեն ջան, ինչ կարող եմ ասել։ Էս են Արմեննա, ում համար ես քվեարկում եմ։ Հիմա, երբ որ ես չունեմ խմբերը։ Անդրե, բարի վերադարձ Արմեն ջան։ Բարի վերադարձ նախագիծ։ Նայրա Գյուրջինյան։ Ինչ ասեմ, սիրում ես դու խմբի տղաներին և դա վառապացույցներ, որ սիրում ես, որտեվ իսկապես նվիրեցիր այդ երգը, դու նվիրվեցիր այդ երգին ու ստացեց ամեն ինչ շատ լավ ու ինձ թվում է հենց այդ ույով մարդիկ քեզ ձայն տալով դա են երգելու, ոնց որ լեյտմոտիվ դարավ։ Շնորհավորում եմ։ Շնորհակալություն Գարիկ։ Ես շատ դուրս եկավ, ես ոնց որ ես շատ դուրս եկավ, մի քիչ սխալ կազմեցի նախադասությունը, բայց ուզում ասեմ իմ դուրս շատ եկավ, որովհետև ընդհանուր մրցույթը մեզ համար մի փորձություն է, միայն անցած փուլը մեզ համար առանձին մի փորձություն էր, անցած փուլը անցավ, ինձ թվում է արդեն նորմալ է, նորմալ հունի մեջ կգնի, ապրես, շատ լավ էր։ Շնորհակալություն սիրելի հեռուստադիտող, վերցնում ենք մեր բջջային հեռախոսները մեր ձեռքը, սպասում ենք մինչև գալա Ամերգի ավարտը և եթե ուզում ենք քվեարկել Արմենի օգտին, ապա նրա հերթական համարն է 01։ Շնորհակալություն քեզ Արմեն։ Այժմ խոսքը տալիս ենք Անդրեին, խնդրեմ Անդրե։ Այս գեղեցիկ մելոդիկ սիրով լի երգը, որը որ կատարում էր Քրիստինե Պեպելյանը, որ այսօր մեր հյուրն է, խնդրեմ ողջունեք, այսօր կներկայացնի Լենա Ղազարյանը։ Ընտրել եմ Քրիստինե Պեպելյանի «Շնորհակալ եմ» երգը, քանի որ տատիկիս շատ շնորհակալ եմ, նրան շատ-շատ սիրում եմ, շատ եմ կարոտել, ճիշտ է արդեն 14-15 տարի չեմ տեսել, բայց անցած տարի տեսա ընդամենը 10 օր, բայց դե կարոտս չեմ հասցրել առնեմ, բայց նրան շատ-շատ եմ սիրում, ամեն դժվար պահին իմ ծնողների հետ հավասար իմ կողքին կանգնած է, թեև Ամերիկայում է, բայց դե ուզում ասել, որ «Շնորհակալ եմ» երգը կոնկրետ վերաբերվում է իրեն, իմ կողմից, շատ շնորհակալ եմ ու ուզում եմ այնպես երգեմ, որ նա այդ ամեն ինչը զգա ու հուսով եմ, որ կզգա, ամեն դեպքում շատ շնորհակալ եմ իրենից և շատ-շատ իրեն սիրում եմ։ Հիշում եմ, որ տատիկս Ամերիկա էր գնացել, ճիշտ է իրեն նման մի կին էի տեսել փողոցում և անընդհատ գոռում էի տատիկին, բայց տատիկը չէր, այդ կնոջից ամեն անգամ, նա մեր բակում էր ապրում, ամեն անգամ այդ կնոջից ավելի շատ կարոտ տատիկի առնում էի, բայց դա չէի կարող տատիկի կարոտը տենց կոնկրետ առնել, բայց դա առնում էի որոշ չափով, շատ դժվար էր առանց տատիկի, հաստատ այդ կարող եմ ասել։ Միայն լավ հիշողություններն են նրանից, որ անընդհատ զանգում էր, խոսում էինք, թեև ես մի քիչ նեղված եմ եղել, անընդհատ տատիկի հետ եմ խոսացել, նա ինձ միշտ հույս է տալիս, թեև հիմա էլ համերգների ժամանակ նա ինձ միշտ օգնում է, ուժ է տալիս, ասում է լավ կպատրաստվես, ես էլ իրեն շատ լսում եմ և փորձում եմ լավ պատրաստեմ, որպեսզի նա իրեն այնտեղ լավ զգա։ Հայրիկիս մայրիկն է, նա 57 տարեկան է, ճայել տատիկ ունեմ, նրան շատ եմ սիրում։
անգամ բոլորն էլ ինձ իրեն շատ են նմանեցնում եւ դրա համար ես շատ ուրախ եմ եւ շատ լավ եմ զգում։ Իմ անունը տատիկի պատվին են դրել, որպեսզի լինեմ իրան նման գեղեցիկ, խելացի եւ բարի կին։ Լենա Ղազարյան բան չունեն ասելու, բայց ամեն դեպքում խոսք տանք։ Գարիկ, սուպեր, ես սրանից ավել բան չեմ կարող ասեմ։
Իրոք բրավո Լենա, ես ամեն անգամ դու դուրս ես գալիս ոնց որ քո մենամերգին ոնց պատրաստված կլես, այդ տես պատրաստ դուրս ես գալիս, շատ եղեցիկ երգում ես, ես սկզբից ուշադիր չէի, եթե ուշադիր լինեի ինձ թվում է կնկատեի, որ վրա ծաղիկները ավելացան ես ընթացքում, աճեցին մի քանի ատել Լենս երգեց, ապրես Լենա, շատ լավ է, շնորհակալություն Իսա Նեպալյան, Անդրեն եւ Լենան գտել են մի խանգարի Մեկ-մեկու, չգիտեմ իրա, ար մի խանգարի։ Ուրեմն Անդրեն եւ Լենան գտել են այն ոսկեն, որը ոսկե միջինը չասեմ, այն իդեալականը, որ Լենայի մոտ ամենալավը ստացվում է եւ այստեղ խոսքեր չկան քննադատելու, որովհետեւ Լենան իրան այս ժանրում, այսպիսի երկերի մեջ հիանալի զգում է եւ համոզում է, կարծում եմ, հանդիսատեսին։ Եվ համոզեց ինձ։ Շնորհակալ եմ։ Իսկ ես շատ շնորհակալ եմ Լենային, որովհետև այս երգով կարար լինել լրիվ ուրիշ կատարում, և շնորհակալ եմ հենց այդ քո տարբերակի համար, որովհետև դու չէիր փորձում լացացնել ինչ-որ մեկին, այդքան պոզիտիվ կար քո մեջ, այդքան ժպիտ կար, այդքան պայծառ ինչ-որ բան կար, լույս կար, որ ես անընդհատ մեջ ժպտում էի, ես իսկապես զգացի այն ամենը, ինչ որ դու զգում ես քո տատիկի հանդեպ, և դա միայն ժպիտ էր առաջացնում, և ուզում եմ ասեմ եվս մի բան, որ երկի կատարողը նստած է դահլիճում, և դա կարող էր քեզ ինչ-որ չափ հանգարել, բայց բոլորովին դրա համար իսկապես բրավո, ապրես։ Մինչ Անդրեին անցնել է, եկեք միատ հարցնենք Քրիստինե Պեպելյանին, դուր եկավ արդյոք Լենայի կատարումը քեզ, Պեպելյան ջան։ Ասեց բրավո, շնորհակալություն, շնորհակալություն, և Անդրե, խնդրեմ, վերջի խոսքը։ Շնորհակալ եմ Լենա ջան, ես շատ ուրախ եմ այս ամեն ինչի համար, որ մենք ճիշտ կարողանում ենք համագործակցել, և բոլոր այն ամեն ինչի ինչ որ մենք արեցինք փորձի ժամանակ, այսօր դու իսկապես իդեալական դուրս եկալ և իդեալական ելույթ ունեցար, ապրես, շատ շնորհակալ եմ։ Շնորհակալություն սիրելի հեռուստադիտող, հիշեցնեմ Լենայի հերթական համարն է 02-ը, և իմ կողմից ավելացնեմ, շնորհակալ ենք, որ դու կաս, շնորհակալություն։ Շանթ հեռուստաընկերության եթերում դուք դիտում եք X-Factor հեռուստաշոուի 9-րդ գալահամերգը, և այժմ իր մասնակցին կներկայացնի Գարիկը։ Մասնակիցն է, ում ես ուզում եմ ներկայացնել, Կիմը Գրիգորյան։ Իմանալով թե ինչը պատրաստում էր մեզ 9-րդ գալահամերգին, իմանալով թեման 9-րդ գալահամերգի, մի անգամից մտքովս անցավ Michael Bublé-ի Home երգը, որը եւ մեծ հաճույքով կատարելու եմ, ինչ հենց այդ երգը, որովհետև գրեթե բոլոր հարազատներս ու բարեկամներս գտնվում են արտասահմանում, երկու հորեղբայրներս իրենց ընտանիքներով, մյուս հորեղբայրներս եղբայրներս, մի խոսքով գրեթե բոլորը, ու երգի բուն նպատակը, որ կուզենամ փոխանցել իրենց ու հանդիսատեսին, կարոտի զգացողությունը, շատ մեծ է կարոտի զգացողությունը, և ցանկանում եմ հավաքվենք, վերջին անգամ բոլորով հավաքվել ենք, եթե չխափեմ, մոտավորապես 10-12 տարի առաջ, այն ժամանակ լի շատ փոքր էի, ընթացքում եղել են, ճիշտ է, առանձին եկել գնացել են որոշ ժամանակով, բայց այն որ բոլորով միասին պետք է լինեինք, չէ, զուտ կարոտներ, որ ստիպեց իրանց, կարելի ասել, չակերտավոր վերադառնալ հայրենիք, մի հատ տեսնել, զգալ, թե ինչ փոփոխություններ կան մեր մոտ, ու այդպես, եկեք էլի, եկեք հասեք տուն, մարդ ենք, չէ, կոչ կանեմ բոլորին, այնուամենայնիվ մեր Հայաստանը շատ լավ երկիր է, ճիշտ է, կան դժվարություններ, բայց դժվարությունները բոլոր տեղերում էլ կան, ու դժվարությունները հենց եղած են հաղթահարելու համար, պետք չէ լքել մեր երկիրը։ Կիմ Գրիգորյան
Իմ Գրիգորյան! Իմ Գրիգորյանը հակիրճ ներկայացրեց Արիտոն ծրագիրը, շնորհակալությունք ես Իմ դրա համար, լսենք կարծիքները Նայիրա Գյուրջինյան, խնդրեմ. Ոյ, տարվեցի մի փոքր, կատարումը շատ լավն էր, որովհետև իսկապես ես տարվեցի լեյդերով, ես գիտեմ, որ դա հաստատ Գարիկի մտահաղթումն էր, լեյդերը. Ես ուղղակի երևի կլայնացնեի ու կպտտվեի Սևանով, Հարաբահով. Այդքան բենզինի փող չկար։ Ես եթե իմանայի, որ մենակ դա է պատճառ, ես փողը կտայի և կավարտեի այդ վերջի կանգարը. Յուրջինյա, Սևանով և Հարաբահով ինձ թվում է մի քիչ բարդ է։ Չէ, այսենց ամբողջ Հայաստանով մեկ ու այդ վերջի կանգարը կանեի Լենինականում. Եվ ուզում եմ ասեմ, որ շատ ճիշտ երկի ընտրություն էր, ու շատ թավ, գեղեցիկ, հնչեցիր, ինձ շատ դուրեկավ, շնորհավորում եմ։ Շնորհակալություն, Գիսա Նեպալյան։ Երկը այնպիսին էր, որ զարմացնելու բան չկար այստեղ, այսինքն զարմացնելը հենց դրանով էր, որ մենք քեզ հետ վերապրեինք այդ գեղեցիկ, ներդաշնակ, հանգիստ վիճակը, և դա քեզ մոտ ստացվեց, իսկապես շատ լավ ընտրել էիք երգը, շատ լավ երգ էիք ընտրել, և գիտես ինչ, ինձ դուր եկա, որ չնայած, որ մրցույթ է, և բոլորդ փորձում եք ինչ-որ մի արտասովոր, ինչ-որ բան անել, զարմացնել, և այն այսպիսի համար էր, որի ժամանակ ոչ մի ավելորդ բան պետք չէր անել, պարզապես պետք էր շատ հանգիստ և գեղեցիկ երգել, և դու դա արեցիր։ Շնորհակալ եմ։
Եթե դեզանից ինչ-որ մեկը խոսում է, իմ մոտ ունես նպարություն, որ կիմը մոմե քանդակից ասենց կանգնած։ Մեկ-մեկ սենց ա կանգնած։ Սենց ուղակի կողքը։ Անդրեխ, ընտրեխ։ Շատ լավ տրամադրություն փոխանցեցիր ինձ և մեր հանդիսատեսին, վստահ եմ նաև հեռուստադիտողին, ամեն ինչ շատ ճիշտ վիճակում էր։ Տրամադրությունը ինչպես որ դու մինչև ելույթդ ներկայացրեցիր, խոսքդ և ամեն ինչը, այդ ամեն ինչը զգացվեց, որ դու բեմում վերապրում ես, ապրես։ Շնորհակալ եմ։ Գարիկ, ուզում եմ, որ երբ որ հայերը վերադառնան Հայաստան, բոլոր այն մարդիկ, ովքեր թողել են իրենց տները և գնացել են, և կարոտում են, դուրսը չեմ էլ կասկացում, ուզում եմ, երբ որ նրանք վերադառնան, վերադառնալուց լինեն այնքան հանգիստ, ոնց որ Կիմլեր նստած հանգիստ երգում, ուզում որ ընդհանրապես չմտածեն, որ հասնենք ինչ ենք անելու, բարժի հետ գալ, ախր ինչ եղավ, այս հարցը բա ոնց լուծենք, ուզում ընդհանրապես տենց հարցեր չլինի, ուզում հանգիստ, լավ երաժշտություն լսելով, ժպիտը դեմքներին գան, հասնեն իրենց տներին, ապրես Կիմ, դու օրինակ ցույց տվեցիր, ոնց կարելի է ամեն ինչ անել, ապրես։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն սիրելի հեռուստադիտող, եթե դուք էլ եք ուզում, որ ձեր հարազատները հետ գան, ապա օգնեք Կիմին, որովհետև նա այդ ծրագիրն է հիմա իրագործում Արիտուն, քվեարկեք 03 համարի օգտին, դա նրա հերթական համարն է, շնորհակալություն քեզ Կիմ։ X-Factor 2 հեռուստաշոուն դարձել է Գարիկի և Անդրեի պայքարը և այժմ Անդրեն պետք է ներկայացնի իր ուժեղ մասնակիցին։ Ես ուզում եմ ներկայացնել Մարիաննա Շանոյանին, որը որ անցած շաբաթ կատարեց Կոմիտաս իր ձևով և այսօր կկատարի Սայատնովա էլի իր տեսակի մեջ։ Մարիաննա Շանոյան։ Ես երգելու եմ «Թամամ աշխարհ» երգը ու նվիրելու եմ իմ պապիկին և տատիկին։ Ես ընտրեցի այդ երգը, որովհետև իմ տատիկն ու պապիկը շատ են հպարտանում, որ ես երգում եմ հայերեն երգեր, ինձ շատ ոգևորում են, անգամ եթե ես չունենամ տրամադրություն, իմ պապիկը միշտ ինձ կարում է լավ տրամադրի, նենց ասում Մրիաննա, որ ես միանգամից ժպտում եմ, ու ընդհանրապես ես X-Factor-ը, չեմ ամնեց, մի փոփոխություններ բերեց մեր ընտանիքի մեջ, կարամ ասեմ տենց, որովհետև իմ տատիկին, պապիկին ես քիչ եմ տեսնում եմ ուրախ, բայց այդքան ուրախ ոնց կուզենայի տեսնեի, քիչ եմ տեսնում, ու իրանք հիմա երգում են իմ հետ, պարում են, անգամ պապիկս Արիետ Ֆրանկլինի վախտ իմ հետ պարում էր, ու ես չեմ ամ, շատ երջանիկ եմ ինձ զգում, որ կարողանում եմ իրանց ուրախացնեմ և տեսնեմ իրանց ժպիտը։ Ես երբևիցե չեմ լսել նրանց երգելը, կարող այս X-Factor-ի ժամանակում մի քիչ լսել եմ, որովհետև իրանք ինձ շատ ուզում էին օգնեին, անգամ երգելով, տատիկս խոհանոցում Աման Լվանալուց երգել էր հայկական երգեր, որը իրան երգել էր իր մայրիկը, ու սենց ունի սենց սոխակի ձայն իմ տատիկը, չեմ իմանում, կարող է, եթե ինքը երգել էր, բայց սուխ ունի։ Ես իրան շատ-շատ կարոտում եմ, սիրում եմ, նենցա, որ քիչ է մնացել, ես կգամ ձեզ կգրկեմ և կպաչեմ։ Մարիաննա Շանոյան
Մարիանա Շանոյան։ Շնորհակալություն։ Լսենք, հա։ Կիսանեպալյան, խնդրեմ։ Մարիանա ջան, անցած համերգից արդեն հասկացանք, որ հայկական ժողովրդական երգը դու սիրում ես, այսինքն սիրելով ես կատարում։ Դրա վառ ապացույցը այսօրվա ելույթն էր, որ թեմայից դուրս դու որոշեցիր երգել հայկական երգ, դրալ դեպքում Սայաթ Նովա։ Բայց դիտելուց հետո այ սյուժեն, որտեղ դու ասում ես, որ տատիկը եւ պապիկը հպարտանում են եւ ուրախանում են, որ դու հայերեն ես երգում, ես կուզենայի, որպեսզի դու ավելի շատ ուշադրություն դարձնես հայերեն լեզվին, որովհետեւ կային խոսքեր, որ պարզապես չէին հասկացվում խոսքերին, ինչ վերաբերվում է։ Իսկ կատարումը ես, ճիշտ ասած, դժվարանում եմ գնահատել երաժշտական տեսանկյունից, որովհետև ժողովրդական երգի, այսպես ասած, գիտակ չեմ մեծ և գուսանական։ Ես պարզապես կցանկանայի, որպեսզի հետագայում, երբ որ դուք երգում եք գուսանական կամ ժողովրդական երգեր, ձեզ հետ աշխատեն մասնագետները հենց ժողովրդական և գուսանական երգի, որովհետև հասկանում եմ, որ շատ տեղեր, մելիզները և այլն մի փոքր տուժեցին։ Իսկ ընդհանուր առմամբ ես կասեի այսպես. ջազային մեկնաբանությամբ թամամ աշխարհ էր։ Շնորհակալություն։ Գարիկ, ես այդքան դեմ չեմ նման էքսպերիմենտներին, մանավանդ եթե էքսպերիմենտի վերջում արդյունքը լավն է լինում, որովհետև ասենց լսելով գալիս էի, ոչ մի բան չխանգարեց, եթե լիներ ժողովրդական երգչուհի, ուրիշ կերպ կվերաբերվեին այս երգին, կասեն ինչպես կարող է ժողովրդական երգչուհին այն մասը չաներ բան, բայց չէ, դու պոպ ժանրի ներկայացուցիչ ես, դու նորմալ է, որ վերցնում ես երգը և դարձնում ես քոնը։ Դուրս եկավ, արի այսպես ձևակերպեմ, դուրս եկավ, ոնց կատարեցիր, ապրես։ Շատ շնորհակալություն։ Շնորհակալություն Նայրա Լորիկովնա։ Մարիանկա ջան, ես շատ ուրախ եմ, որ вот это зерно посеяно в тебе уже ժողովրդական երգի նկատմամբ, ես հայերեն դա չեմ կարա թարգմանեմ, եւ ես համոզված եմ, որ շատ շուտով կլինեն ռաստոճկի ծիլերը, այո, ծիլերը, ծորը ցանվածը շատ շուտով կլինեն ծիլերը, կլինեն ծիլերը, բայց իսկապես ես քիչ առաջ ինտերվյուի ժամանակ էլ ասացի նույնը, ինչ որ Գիսանեն ասաց նոր, որ շատ կուզենայի, որ եթե դու երկրորդ անգամ որոշեցիր վերցնես Սայաթ Նովա, ապա պարտադիր ինչ-որ մասնագիտական խորհուրդները ստանայիր, որտեվ իմ ականջին մի փոքր չնստեց այդ բացված, բաց հնչողությունը այերի, և տեխնիկապես շատ տեղեր կար, որը կուզենայի ավելի ճիշտ և գրագետ լիներ, իսկ ընդհանուր լավ էր, եթե մենք համարենք Գիսանեի ասած, որ դա ջազային տարբերակն է, Սայաթ Նովայի ուրեմն շատ լավ էր, ես ուրախ եմ, որ իսկապես դու այդ ձգտումը ունես դեպի Սայաթ Նովա, Կոմիտաս, զուտ հայկական երաժշտություն, ապրես։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Անդրե, խնդրեմ։ Երգերը, որոնք որի մասնակիցները նվիրեցին իրենց հարազատներին, Լենկան նվիրեց իր տատիկին, Մարիաննան նվիրեց իր պապիկին և տատիկին, ես հնարավորություն տվեցի, որ երգը ընտրեն նրանք, և կարծում եմ, որ այս երգը իսկապես քո տատիկին և պապիկի համար մեծ նվեր էր, ես համաձայն եմ բոլոր ասված պրոֆեսիոնալ մտքերի հետ, և ուզում եմ մեզ շնորհավորել, որ մենք արդեն իսկ լավագույն չորսի մեջ ենք, ապրես այդպիսի լավ քայլերով և լավ ելույթներով, ուրախացրած եմ ես, թե մեր հեռուստադիտողին, շնորհակալ եմ։ Շատ շնորհակալություն։ Շնորհակալություն սիրելի հեռուստադիտող, հիշեցնում եմ Մարիաննայի հերթական համարը, այն 04-ն է, այնպես որ պատրաստ եղեք համերգից անմիջապես հետո քվեարկելու 04 համարին։ Շնորհակալություն քեզ, Մարիաննա։ Նաև այսօր ես նվիրեցի իմ երգը տատիկիս և պապիկիս, իմ պապիկի ծնունդնա, կուզենա իր ծնունդը շնորհավորեի։ Ես այս X-Factor-ի ժամանակ հասցրեցի բոլորի ծնունդները շնորհավորել իմ ընտանիքին, ինձ որ պապիկ ջան, շնորհավորում եմ։ Պապիկն էլ ընդեղից։ Շնորհակալություն։ X-Factor հեռուստաշոուի 9-րդ գալա համերգի առաջին մասնավարտվածը, երկրորդ մասում մեր պրոդյուսերները պետք է նվիրեն երգեր մեր մասնակիցների միջոցով իրենց հարազատ սիրած մարդկանց, ով է առաջինը ներկայացնում, Գարիկը խնդրեմ։
Հարազատ սիրած մարդիկ ինձ համար շատ են, բայց այս երգը ես նվիրում եմ հենց իմ մասնակցին, որովհետև ինքը սկսած մեր համագործակցության առաջին օրից ինձ սպանեց, թողեց այնքան ուզեց այս երգը երգի։ Դրա համար AC/DC Արմեն Եդիգարյան։ Արմեն Եդիգարյան Shoot me down, shoot me down.
Գրիգորյան, յան, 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 Սիրելի բարեկամներ, ձեզ համար կատարում էր այս հիանալի երգը Արմեն Եդիգարյանը. Շնորհակալություն. Այժմ լսենք բարի կարծիքներ, Նայրա Գյուրջինյան. Արմեն ջան, սուպեր ես դու, սուպեր. Ես ուղղակի я обожаю այնքան լկստված միմիկան, այն լկստված ինձ այդ հայացքը, որ աչքերս ինձ շաշացնում ես, հետո բերում ես ես կոմեդի. Այդքան այդ ամեն ինչը տեղին է ու համով է, դու չես պատկերացնում, ուղղակի ուզում ես, չգիտես ինչ անես քեզ, ու որ Գարիկը քեզ սենց բազմացրել է լեյդերի վրա. Տասը հատ Արմեն լեյդերի վրա ու մի 20 հատ էլ բեմում. Հասկանում ես, դու 20 հատի տեղը հանում ես լարժեք, ապրես, բրավո. Ասի շատ. Շնորհակալություն Տիկին Գյուրջինյանին, անցնենք առաջ և կրկին լսենք կարծիքներ Գիսանը. Էս ա ռոքի ուժը, այն որ մարդուն տալիս ա մի հատ ուրիշ էներգետիկա. Չգիտեմ, ինձ տվեց, մոռացա ամեն բոլոր իմ պրոբլեմների մասին, մոռացա Արմեն, դրա համար վեր կացա, որովհետև մոռացա ամեն ինչ, ինչ կատարվում ա վատ բաներ մեր շրջապատում. Արմենին ACDC-ով եմ առաջ անգամ լսել, audition-երի ժամանակ, և իզուր չէր, որ քեզ խեղդում էր, ստիպում էր, որ դու տաս այդ երգը, տեսնում ես, ես ուղակի քեզ գիտես ինչ եմ ուզում մաղթել, Արմեն, այ դու հավանաբար, այսինքն վստահ եմ, որ նայել ես ACDC-ի համերգները, որ դաշտում են կազմակերպում, ոչ մի ստադիոն չի տեղավորի, այդքան հանդիսատես, ու ծայրը չի երևում, այ քեզ կմաղթեմ այդպիսի դաշտերով հանդիսատես. Անդրե, շնորհավորում եմ շատ լավ ելույթիդ համար, դե նվագելուդ մասին խոսք չկա, իսկապես խենթ ես, գիժ ես մի խոսքով, դու միշտ անընդհատ այդ FM-ի մասին, երբ որ խոսացել է, երբ որ իմ pop FM-ը փոխում ես rock FM-ի, մենք ես չեմ ես զարմացել, որ քեզ տալ ուրիշ աշխարհ, որտեղ դու rocker ես, այ երբ որ ինձ ա տանում ուրիշ աշխարհ, այ այդ արդեն լավ ա շատ, ապրես շատ. Արաս միանաս մեր շարկերին։ Եվ է չին կարծիքը ժարը։ Ես ամբողջ ընթացքում ինչ-որ բան էի մտացում, որ ասեի, հետո հենց գալիս էր ուրիշ հերթ հետ մոռանում էի, ուրիշ էի մտացում հետ մոռանում էի, ուրիշ հետ, հիմա մոռացա էլի վերջում ինչ պետք ասեի, բայց մեկա դու բոլորից հասկացար, որ լավ սենց ասեմ, ուրեմն ռուսերեն մի հատ բառ կա, դրա երկու տեսակ կա, կա իսպալնյաց, կա իսպալնյատ, քոնը երկրորդն էր, այդքանը, շնորհավոր, ապրես. Սիրելի հեռուստադիտող, եթե ձեզ դուր եկավ ասը դսի երգը Արմենի կատարմամբ, քվեարկեք 01 համարի օգտին, նրա համարն է 01-ը, շնորհակալություն։ Կիներով գալ ամերգի երկրորդ մասը շարունակվում է և այժմ խոսքը տանք Անդրեին, խնդրեմ։ Այս գեղեցիկ երգը Արտուր Գրիգորյանի ստեղծագործությունը մեծ սիրով նվիրում եմ Արցախյան պատերազմում բոլոր հերոսներին, բոլոր ազատամարտիկներին, ովքեր որ այսօր ապահովել են իմ և ձեր խաղաղությունը։ Լենա Ղազարյան, Արցախ։ Լենա Ղազարյան։ Thank you.
Lena Ghazalyan! Ինչպես նաև շնորհակալություն Արմեն Զամուկաշվիլին. Մերսի շատ. Այս էմոցիոնալ կատարումից հետո ուշ հավաքեք և կիսեք ձեր կարծիքները մեզ հետ։ Խնդրեմ Նայրա Գյուրջինյան։ Լենաչկա, բրավո։ Ես համոզված եմ, եթե Արտուր Գրիգորիչը լսի քո կատարումը, ինքը միանշանակ կհավանի, որովհետև երկի ամբողջ դրամատուրգիան դու մենակով սկզբից միջև վերջ տարան, այդպես ճիշտ, ես ուղղակի հասկանում եմ, դու այդքան խորը բալիկ ես, ես կարող եմ հանգիստ ասել, որ իսկապես ինձ շատ դուր եկավ նախ առաջինը այն տարբերակը, որը դու ու Անդրեն ընտրեցիք, տոյս որ նվագակցում է միայն դաշնամուրը, որովհետև դու վերցրեցիր քո վրա ամբողջ պատասխանատվությունը այս երգի, եթե լինեին քո հետևը այդ տղամարդկանց խորերը ու երգեին քո հետ Արցախ, դա կլներ չգիտեմ ինչ, բայց դու քո այդ նուր պուսերի վրա վերցրեցիր ամբողջը, ամբողջը, եւ ես միայն կարող եմ ասել բրավո Լենաչկա, արտակարգ, շատ շնորհակալ եմ. Շնորհակալություն գեղեցիկ խոսքերի համար, Գարիկ։ Չես կարող գեղեցիկ խոսքեր չասես, ինձ թվում է այս կատարումից հետո։ Սենց տաղանդավոր մարդկանց տեսնելուց է, որ զգում ես, որ այն արյունը, որ թափել է այս հողի համար, ոչ մի կաթիլը անիմաս չի թափել, որտեղ սենց մարդիկ պետք է ապրեն այս երկրի վրա։ Իրոք արժանի մարդ ես, Լենա ջան, ու ես կուզեմ, որ միշտ երգերով շատ բան հասկացնես մարդկանց ու քո նմանները շատ լինեն։ Շնորհակալություն քեզ, ապրես։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Միսանե։
Նախ շնորհակալություն եմ ուզում հայտնել Արթուր Գրիգորյանին այս գեղեցիկ երգի համար, որովհետև բավականին երկար տարիներ առաջ գրված երգ է, որովհետև ես շատ լավ այն հիշում եմ, լսել եմ շուտվանից։ Շնորհակալություն եմ ուզում հայտնել Անդրեին, որ այդ երգը քեզ տվեց, եւս մեկ անգամ հնչեցրեց։ Չգիտեմ, շատ հզոր էր, այնքան հզոր էր, ես իսկապես խոսքեր չունեմ, այնքան հզոր էր, որ Գարիկի բրենդային մի պահ ինձ գացի, անցավ ինձ, մի պահ ինձ գացի արցախցի։ Գարիկի ջան, Անդրեի, քո բրենդայինն էր, որ մի պահ զգում ես քեզ չգիտեմ։ Հա, հա, բայց ոչ բան ասել։ Հասկացաք իրեն։ Անդրե, ես խոսքեր չունեմ իսկապես ավելացնելու, որովհետև մարդ, որը ծնվել է Էջմիածին քաղաքում, մեծացել այնտեղ, ապրում է այնտեղ, այնքան զգալով է երգել, որ չգիտեմ ինձ ասել, ես քեզ ուզում եմ համբյուրեմ։ Արի այստեղ, ես խոսքեր չունեմ ասել։ Սիրելի հեռուստադիտող, եվս մեկ անգամ հիշեցնեմ Լենա Ղազարյանի հերթական համարը, այն 02-ն է։ Քվեարկեք Լենայի օգտին, նա դեռ շատ ասելիքներ ունի, շնորհակալություն, շնորհակալություն քեզ, Լենա։ Եվս մեկ մասնակցի կներկայացնի Գարիկը, Գարիկ, խնդրեմ։ Երգելու է հիմա Կիմ Գրիգորյանը, և այս երգը ես նվիրում եմ բոլոր այն աղջիկներին, ովքեր Facebook-ի նկարների մեջ արհեստական պրոշները առաջ են բերում։ Կիմ Գրիգորյան, I'm gonna fire, shoot me right.
Գոհ ես քո երկածից։ Ոչ։ Թեմայի մասին է խոսքը, ընդ որում։ Այո։ Okay, լավ, լսենք կարծիքներ, Անդրե։ Կիմ, կապ չունի, բեմում իսկապես ամեն ինչ կարա մարդու հետ լինի, որովհետև մենք շնչում ենք, ապրում ենք եւ ամեն ինչ հնարավոր է, հնարավոր է բարեր մոռանաս ինչպես դու, բայց կարևորը որ շարունակել ես։ Դա է։ Ինձ պակասում էր սկզբում drive-ը, բայց հետո երրորդ ֆորմայից հետո դու ամեն ինչը ինչ որ ինձ պակասեց սկզբում, դու ամեն ինչը կցեցիր իր տեղը, ապրես։ Ու տրամադրությունը մի քցի, որովհետև ամեն ինչ նորմալ էր։ Մերսի։ Իսանե։ Քրտնելա մարդը դու իմ օգնում։ Հասա դու ես քրտնելու։ Հետո կտամ իրան։ Կարևորը որ այսպես չի արել լսելուց, այդ արդեն նշանակում է, որ ինքը կերպարի մեջ էր։ Սկզբում Կիմ ջան, երբ որ սկսեցիր երգել, ինձ թվաց, որ դու այդ պրոշները առաջ արած աղջիկների մտքի հետ համաձայն ես եւ չես ուզում իրենց նվիրել, որտեղ շատ անհավես էր, անգամ միջև բարերը մոռանալը մի տեսակ չէիր մտել կերպարի մեջ, բայց այս քո երգն էր, ու դու անգամ եթե ոչ մի խոսք չերգեիր, դու ինձ համար այս երգով շատ համոզիչ կլիներ, որտեվ դու այդպիսի կերպար ես, կարծում եմ հանդիսատեսների մոտ, որ ինչ ասեմ, սրտակեր, մաչո, հայ, չոր, սենց մի բան կաքո մեջ։ Սենց էլ ես։ Բա, բարկալուս մեր թոպ 30։ Կիմ, գիտես ինչ եմ ուզում ասեմ, որ ամեն ինչ շատ լավ է։ Ուղղակի երկեր կան, որ դու դուրս ես գալիս ոնց որ ծանրամարտիկը, վերջում սենց քրտնում ես, չգիտեմ, ծանր սենց հոգոցներ ես քաշում վերջում։ Չէ, ես դու ամեն ինչ կարող ես անել, դու այսպես մտածի եւ ավելի թեթե վերաբերվի, սենց դու ծանր բերի նման մի տար այդ երկերը։ Մենք լավ զգացինք քո երկը, ապրես։ Այսօր Facebook-ում մտ մի քանի հետաքրքիր կոմենտներ կտեսնես ինձ թվում է։ Խնդրեմ։ Ու լուսանկարներ։ Ես գիտեմ ինչ խանգարեց Կիմին այդպիսի նվիրումից հետո, ես սպասում եմ, որ լեյդերի վրա մենք կտեսնենք վիտամինի ողջ անձնակազմի տանջալից աշխատանքը, թե հավաքած Facebook-ից այդ բոլոր նկարները կլինեն լեյդերին այդ աղջիկների, բայց չկար դրա համար ոչ տրամադրություն մնաց Կիմի մոտ, որ ինքը Սա համերգից հետո ցույց կտանք մենք իրան։ Չէ, արդեն ուշ է, արդեն ուշ է։ Ինչ վերաբերվում է կոնկրետ քո կատարումին, Կիմ ջան, շատ զգացի լարվածություն երկի սկզբից ու միջև վերջ, այո, արդեն խոսվեց, որ տեքստը մոռացար, բայց ամենակարևոր տեքստը սեքս բոմ առաջներ։ Ինչի խառնվեցի, շարունակեր։ Շարունակեր, ու այդ լարվածությունը բերեց նրան, որ այն էներգետիկան, որ ես ուզում էի ստանայի քեզանից, այս կատարման ժամանակ ես չստացա։ Ցավոք։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ։ Գարիկ։ Չգիտեմ ինչ ասեմ, ճիշտ ասած, փորձի հետ է գալիս այն ինչը, որ այսօր կոմո չստացվեց, այսքան բեմի վրա չխառնվել է եւ իրավիճակին դիրապետել է, այդ չեն սովորում միանգամից, այդ փորձի հետ գալիս է։ Նորմալ եմ համարում, որ կարող է բարեր մոռանաս, բայց մեկը խառնվել պետք չէր, ու ասեմ ավելին, ինչ որ բեմում կատարվում էր, ինձ ասում էր, որ ամեն ինչ շատ լավ է, բայց քո դեմքը ասում էր, չէ, ամեն ինչ շատ վատ է։ Քեզ այդ թվում էր, իրականում իրոք շատ լավ էր ամեն ինչ, եթե դու արհեստական սենց այդ չփորձեր պատասխանել։ Ընդհանուր արդյունքը լավ էր, բայց կարող լիներ ավելի լավ, մյուս անգամ չխառնվես։ Սենց ավաս։ Սելի Ռուսադիտով, եթե ուզում եք քվյարկել Կիմի օգտին, ինչպես նաև բոլոր աղջիկները, ում մասին երգում էր Կիմը, լավով իհարկե։ Խնդրում եմ քվյարկել 03 համարի օգտին, շնորհակալություն։ Իսկ այժմ Սելի Ռուսադիտով խոսքը տրամադրում ենք Անդրեին։ Այս շատ զգացմունքային երգը ես ուզում եմ նվիրել իմ կորցրած զգացմունքներից մեկին, սիրուն։ Մարիաննա Շանոյան, As Long As You There։ Մարիաննա Շանոյան
Անալի շոր է սարկել այսօր։ Շնորհակալություն։ Քոնն է շորը։ Չէ, շնորհակալություն մեր ստիլիստներին։ Կտաս ինձ մի օրը։ Կտամ։ Okay, շնորհակալություն։ Լսենք արդյունքներ, Գարիկ։ Կարծում եմ վատ չէր, բայց այդ լարվածությունը, որ տեսա սկզբից, համ էլ ինձ էլ տենց ականջիս հասավ, ինձ թվում է այդ նրանից էր, որ դու էլ գիտես, որ դու ավելի լավ ես երևի երգել փորձերին, ինչ որ բան քեզ խանգարում էր, բայց եթե ասեմ վատ էր, վատ չէր, նորմալ էր ապրես։ Շնորհակալություն։ Նայրա Գյուրջինյան։ Ձեր այդ խոսակցությունը ինձ հիշացրեց մի հատ շատ լավ պոզիտիվ ֆիլմ։ Տուցի Միլաշկա, հիշում ես, որ ասում ես կտաս հագնեմ։ Վերջը կնայես անպայման։ Բայց ես ոչ չեմ տեսա, չեմ էլ լսում, ճիշտ ասած, ականջս փագար։ Մարիանկա ջան, ես զգում եմ, որ դու միշտ ընդհանրապես սիրում ես ինչ որ մոնումենտալ գործեր վերցնել, երգել, բայց նորից պետք է ասեմ, որ պիանոները ինձ չհամոզեցին։
То есть երկի սկիզբը ինձ չի համոզեց նորից ու նորից, որտեղ որ դու գալիս ես եւ կոդեմն է այդ պիանոն, ինչ որ մի բան չի ստացում, համ ինտոնացան չես կարողանում ճիշտ պահես, վերևը որտեղ որ արդեն պետք է բացվի վերևի նոտաները, այնտեղ ամեն ինչ նորմալ է, նորից ու նորից խնդրանք աշխատել ավելի շատ պիանոների վրա, որտեղ պիանոն իսկապես շատ բարդ է եւ դժվար երկել, երևի պետք է աշխատանքային այդ ժամանակ ավելի շատ տրամադրես երկի առաջի մասին, իսկ ընդհանուր լավ էր, շնորհավորում եմ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Լիսա Նեպալյան։ Տվյալ դեպքում այս մոնումենտալ ասած երգը Մարիանան չէր ընտրել, տվել էր Անդրեն, ինքն է սիրահար, մոնումենտալ է ոճի։ Արդեն ասվեց, որ շատ գեղեցիկ է քոս գեստը եւ դու շատ գեղեցիկ ես։ Սկիզբը լավ չէր, որովհետեւ լրիվ անհասկանալի էր, որտեղ է երգում, չգիտեմ, նկատեցիր թե չէ, բայց հետո երբ արդեն տեղավորվեցիր դրա մեջ, իսկապես ռեաբիլիտացրեցիր այդ սկզբի ոչ լավ լինելը։ Վերջում արդեն լավ էր։ Ապրեք։ Շնորհակալություն, Անդրե։ Ես առաջնայերդ ուզում եմ իսկապես շնորհակալություն հայտնել Հասմիկին, դիզայներին, ով որ իսկապես շատ գեղեցիկ այսօր ներկայացրեց իմ աղջիկներին։ Ինչ վերաբերվում է իսկապես կատարմանը, այս երգի հետ, ախր մենք ընդհանրապես խնդիր չենք ունեցել փորձի ժամանակ, որտեղ դու իդեալական էիր այս երգը կատարում։ Մենք խնդիր ունենք Սայատ Նովայի հետ, ու բայց արի ուտես, որ դու այսօր ավելի լավ կատարեցիր Սայատ Նովան։ Ինչևէ, ոչինչ, մեկան նվիրում էի իմ կորցրած սիրուն, ոչինչ, թող գորի, մոռանանք եւ ամեն ինչը կընկնի տեղը։ Շնորհակալություն, սիրելի հեռուստադիտող, հիշեցնում եմ, Մարիանայի հերթական համարն է 04, քվեարկեք 04 համարի օգտին, մենք շարունակում ենք, շնորհակալություն ձեզ, Մարիան։ Սիրելի հեռուստադիտող, 9-րդ գալա համերգը մոտեցավ իր ավարտին, շատ շուտով դուք ձեր ձեռքերը պետք է վերցնեք հեռախոսները, բջային, քաղաքային, ինչպես նաև համակարգիչների առջև նստած, քվեարկեք մեր մասնակիցների օգտին, իսկ ես եւս մեկ անգամ ստիպված եւ հոգնած ձեզ կներկայացնեմ քվեարկության կարգը։ Եվ այսպես, բջային բոլոր օպերատորների բաժանորդները կարող են հաղորդագրություն ուղարկել 1055 կարճ համարի, նշելով իրենց նախընտրած մասնակցի համարի ծափարություններ։ Քաղաքային թվայնացված ցանցի հիվասել եւ վիլայնի բաժանորդները կարող են քվեարկել զանգարելով 09707070, ինչպես նաեւ այցելել շանթերուստանկյության պաշտոնական կայքը www.shantv.com, այդտեղ քվեարկել, ինչպես նաեւ օնլայն դիտել մեր գալահամերգը, բացի դրանից բեռնել ձեզ իրաց երկրի MP3 տարբերակով, էլ ինչ ասեմ, չգիտեմ, եւ ամենակարևորը, ցանկացած հեռախոսահամարից հաշվի առնելու ընդամենը 1 քվե, 1 մասնակցի համար։ Սա քվեարկության կարգն է, քվեարկությունը կսկսվի շատ շուտով, մինչ այդ առաջարկում եմ դիտել մեր մասնակիցների կատարումները։ Ready, going.
Հավելացնել ձեր ձերքերը, հեռախոսները տարբեր տեսակի և սկսել քվեարկությունը ABBA խմբի օգտին։ Շնորհակալություն ձեզ, ամեն ինչ սկսվում է երազանքից, եթերում X-Factor հեռուստաշոուն էր, հաջողություն։